Բարի օր երեխաներ, շարունակենք պատմությունները տատիկ Թամթիմարիայի մասին։ Այսօր խոսելու ենք մի անսպասելի հանդիպման մասին։ Դե, սկսեցինք։ Ինձ շատ էր դուր եկել զվարճալի շոկոլակը։ Դրա համար որոշեցի, որ նա հաճախակի պետք է հայտնվի իմ երևակայությունների մեջ։ Օրինակ կարող էր դուրս պրծնել ծորակից և խառնել հայրիկիս աշխատանքային թղթերը, անսպասելի հայտնվել մեր դասարանում, ցատկել կորյունի ուսին և կծել Չաղլիկի ականջը, հետո այնպես քաշել կչկչան Անիի մազերը, որ նա կչկչար, բայց այս անգամ ցավից։ Կարող էր նաև ուժգնությամբ փչել ու լղարիկ քաջիկը փետուրի պես թռչեր օդում։ Ինչ զվարճալի է, չէ՞։ Իմ երևակայությունում այդ երեքին ծաղրեցի, մի կուշտ ծիծաղեցի, բայց իրականում նրանք էին ինձ ծաղրում։ Լսեք, հիմա ինչ եմ ասելու, հրհրում է Չաղլիկը ու իր հրհրոցով վարակում ընկերներին։ Մեր Զատիկյանը բզեզների հետ նվագում էր շեփոր ու կլարնետ։ Հի, վայ, չեմ իմանում, հիմա ծիծաղից գետնին կփռվեմ, հրհրում էին Անին ու քաջիկը, ոգևորելով Չաղլիկին։ Ապրես կորյուն, այ թե սրամիտն ես, հա։ Դա դեռ ինչ է, որ բա որ շարունակությունը լսեք։ Շարունակություն էլ կա, փռթկաց Անին։ Էն էլ ինչպիսի։ Դե ասա, մի ձգձգիր։ Չաղլիկն էլ կուլ տվեց կարկանդակի վերջին կտորը, բարձրացավ աթոռին և սկսեց արտասանել։ Մեր Զատիկյանը բզեզների հետ նվագում էր շեփոր ու կլարնետ, հետո բզեզները ծափահարում էին, Զատիկյանի հետ թռչկոտում պարում էին։ Ինչ լավ ես մտածել, ուրախացան երեխաները, սրա մասին պետք է ամբողջ դպրոցն իմանա։ Նրանք շարունակում էին ծիծաղել, իսկ ես ձևացնում էի, թե ուշադրություն չեմ դարձնում։ Համենայն դեպս այդպես էր ինձ խորհուրդ տալիս երևակայությանս մեջ հայտնված շոկոլակը։ Քիթդ մի կախիր, և հետո ինչ է ասում, որ միթե վատ է բզեզների հետ ուրախանալը։ Միևնույն է, չեմ ուզում ինձ ծաղրի։ Դե ուրեմն մի անգամ հարվածիր Չաղլիկի մռութին ու հաջորդ անգամ քո կողմն անգամ չի էլ նայի։ Համարձակ եղի, դե քեզ տեսնեմ, գնա։ Բժվել ես ինչ է, Չաղլիկին կռվելիս չես տեսել, նա ինձանից կոտլետ կսարքի, մեղավորը ծնողներս են, ինչու ինձ տեղափոխեցին այս դպրոց։ Հերիք է նվնվաս, ասաց շոկոլակը։ Լսիր, թե քեզ ինչ կասեմ, սուսուփուս հավաքիր պայուսակդ և դուրս եկ դպրոցից, հետո բարձրացիր դպրոցական ավտոբուսը ու զբաղեցրու քո տեղը, այնտեղ էլ կհանդիպենք։ Շոկոլակ, այդ ուր, սպասիր։ Ձայն տվեցի նրա հետևից, բայց շոկոլակը արդեն անհետացել էր իմ երևակայությունից։ Հետո որքան փորձեցի նրան պատկերացնել, բան չստացվեց։ Դե ես էլ վերցրի պայուսակս և արագ դուրս եկա դպրոցից։ Բայց կչկչան Անին ու լղարիկ քաջիկը կորյունի գլխավորությամբ հետևում էին ինձ։ Այս փոքրիկ ավազակախմբի ղեկավարը, ինչպես հասկացաք, Չաղլիկն է։ Քաջիկը ենթարկվում է նրան ու կատարում նրա բոլոր հրամանները։ Եթե պետք է, քաշ է տալիս Չաղլիկի ուտելիքներով լի պայուսակը, նույնիսկ նրա փոխարեն կատարում է տնային առաջադրանքներ։ Իսկ Անին միայն կչկչում է։ Նրա կչկչոցից շատ բան է կախված։ Եթե Անին երկար է կչկչում, կորյունն ուրախանում է, ինքն իրեն մտածելով կատակս հաջողվեց։ Ակնթարթային կչկչոցել է լինում, որի ժամանակ կորյունն անկեղծորեն տխրում է։ Բայց հիմա կորյունն ուրախանալու լավ առիթ ունի։ Անիի կչկչոցը տարածվել էր դպրոցի միջանցքներով։ Ինքն էլ հպարտ իր թմբլիկ տոտիկներով հետևում էր ինձ դպրոցի պատերին կավիճով խզբզելով։ Մեր Զատիկյանը բզեզների հետ նվագում էր շեփոր, լա։ Ավազակախումբը իմ հետևից բարձրացավ ավտոբուս։ Կորյունը նստեց կողքիս, ձեռքը գցեց ուսիս ու նորից սկսեց արտասանել իր հորինած գլուխգործոցը։ Մեկ էլ հանկարծ ավտոբուսը պոկվեց տեղից ու մեծ արագությամբ սլացավ։ Վախից գամվել էինք նստարաններին և ամուր բռնել նստատեղից։ Ղեկի մոտ մի գաճաճ էր, գլխին մեր ավտոբուսի վարորդի գլխարկը, հագին էլ նույն նրա հագուստը։ Գաճաճը արագ պտտում էր ղեկն ու խռպոտ ձայնով երգում լա, դառնամ փիղ թե կոալա։ Հետո հանկարծ շրջվեց, նայեց մեզ ու ասաց. Ինչ է, ինձ չէիք սպասում։ Ահա տեսեք նկարը ավտոբուսի և երեխաների։ Վարորդն ասեց, ինչ է, ինձ չէիք սպասում։ Եվ ես տեսա, որ դա շոկոլակն էր։ Չի կարող պատահել, սա չի կարող իրականություն լինել, վախեցած մրթմրթում էի ես։ Ձանձրացել եմ, հանկարծ բղավեց շոկոլակը։ Գիտես, հեշտ է ամեն անգամ հայտնվել քո երևակայությունների մեջ։
8 միլիոն լուսնային, 5000 աստղային եւ 60 միլիարդ քամու արագություն է պահանջվում ինձնից քո պատկերացումների մեջ գալու ու ներթափանցելու համար։ Այդ արագությունից ամեն անգամ նիհարում եմ 2 կիլոգրամ 250 գրամ։ Ինչ իմանայի թե նիհարում ես։ Դե իհարկե, խելքիդ փչում է, երևակայում ես եւ չես էլ մտածում ինչ է լինելու ինձ հետ։ Լավ, խոստանում եմ, էլ չեմ երևակայի։ Միայն թե կանգնեցրու ավտոբուսը, չեմ կարող։ Մենք սլանում ենք 8 միլիոն լուսնային, 5000 աստղային եւ 60 միլիարդ քամու արագությամբ։ Սա ով է, Զատիկյան, վախեցած հարցրեց Գորյունը։ Շոկոլադն կարծես հենց այդ խոսքերին էր սպասում։ Նա հաճույքով ներկայացրեց իր տարօրինակ կենսագրությունը, զարմացնելով դասարանցիներիս։ Ես հասկացա, ասաց Հաստլիկը, սարսափելի երազ է, հիմա կարթնանամ ու ամեն ինչ կանցնի։ Չէ մի, ծիծաղեց Շոկոլադը։ Երազում կոնֆետդ այդքան համեղ չէր լինի եւ հետո կոնֆետի թղթի ճռճռոցից կարթնանայիր։ Գորյունը մի քանի անգամ իր թմբլիկ ձեռքի մեջ ճռճռթացրեց թուղթը, բաց ու խուփ արեց աչքերը, բայց չարթնացավ։ Չէ, սա երազ չէ, հուսահատ ասաց Չաղլիկը ու բերանը տարավ մյուս կոնֆետը։ Իհարկե երազ չէ, շուտով կհայտնվենք ինչ-որ մեկի երևակայության մեջ, շարունակեց Շոկոլադը։ Բայց դա ինչ երևակայություն է, բարի է թե չար։ Չգիտեմ, երբեք չես կարող իմանալ, թե մարդը ինչ է երևակայում։ Շշմելու տեսարան էր, այնքան արագ էինք սլանում, մարմինը 2 սև բծեր հայտնվեցին Շոկոլադի մարմնում, քիթն էլ սրվեց ու մեղվի պես բզզալով դուրս թռավ պատուհանից, շշմելու էր, զարմացած շշնջաց Գորյունը, ես հիմա կուշաթափվեմ, հայտարարեց Անին, ես էլ դժգոհեց Քաջիկը, գլուխս այնպես է պտտվում, այդ անպետք շոկոլադը, շատ արագ է քշում։ Ինչ շոկոլադ շշմած, զարմացավ Գորյունը։ Անունը Շոկոլակ է, այդպես չէ Զատիկյան։ Հա, այդպես է։ Թեկուզ թող անունը մարմելադ լինի, ինձ ինչ, բայց խոստովանենք, որ այդ շոկոլակը մեզ բոլորիս շոկահարեց։ Դե հերիք է բլբլակ, նվնված Անին, դուք ավելի լավ է ասեք, թե մեզ ուր է բերել այդ բզանը։ Չլսեցիր, թե ինչ ասաց, ինչ-որ մեկի երևակայություն, տեղից վեր թռչելով ասաց Գորյունը, հետո սկսեց զննել իր ձեռքերն ու ոտքերը, շոշափեց կլորիկ փորը ու շփոթված կմկմաց։ Չեք հավատա, բայց ես 2 կիլոգրամ 250 գրամով նիհարել եմ։ Ո՞նց իմացար, հարցրեց Անին։ Զգում եմ, խորհրդավոր պատասխանեց Գորյունը ու իջավ ավտոբուսից։ Սա էլ անսպասելի հանդիպումն էր դասընկերների եւ Շոկոլադի հետ։ Եվ Շոկոլադը այնպիսի օին բերեց նրանց գլխին, որ էլ հաջորդ անգամ չհամարձակվեր նեղացնել Զատիկյանին։ Այսօր այսքանի երեխաներ, բարի գիշեր։